30% անվտանգային բանից ելնելով չի կարող էներգիա համակարգում ավել զբաղեցնել։ Մեր ատոմակայանն էլ 30-ից առանձին դեպքերում մինչև 40% էներգիա համակարգում արտադրանք է տալիս ընդհանուր առմամբ, բայց ուղղակի կայունությունը ապահովելու համար պետք է 30%-ը չգերազանցի։ Դրա համար իսկ մեր հանրապետությունում համապատասխան կայաններ կան, որոնք ապահովում են, հիմա ատոմակայանը կոնկրետ կանգնած է վերանորոգման եւ առաջիկա օրերին կգործարկվի արդեն վերանորոգումից հետո։ Դա պլանային նորոգման աշխատանքներն են, որոնք ամեն տարի կատարում են ատոմակայանում եւ վերագործարկվում։ Այսինքն մենք այս պահի դրությամբ այն էլ հիմա ամռանը մենք քննի տեստեք չենք տեսնում էներգիա համակարգի հետ, քանի որ մենք կարողանում ենք մեր մյուս կայանների շնորհիվ ապահովել մեր անխափան էներգիա մատակարարումը։ Իսկ հետագայում տարիների ընթացքը ոնց ցույց կտա, զարգացումը տնտեսության ոնց կլինի, հնարավոր հեռանկարային ծրագրեր, այդվում էլեկտրաէներգիայի վաճառքի, հարևան պետություններին մատակարարման, որոնք ստացվի, կարող ենք մտածել նաև իհարկե հեռանկարում նաև արտահանման։ Արտահանումը նաև հիմա էլ ենք, գիտեք, էլեկտրաէներգիայի արտահանում իրականացնում ենք, բայց հեռանկարային ծրագրերը, որոնք կլինեն հարևան պետությունների հետ, թույլ կտան կազմել այն հզորությունները, այն բալանսը, որը թույլ կտա նաև կատարել ընտրություն ատոմակայանների էներգաբլոկների մեջ։ Ոչ արտադրող պետությունների, ես պետությունների մասին չեմ խոսում դեռ, էներգաբլոկների հզորության մեջ, հզորություն տեղավորվող արժեք եւ անվտանգություն գերակային, արժեքը վերջնական արդեն բանն է եւ դրանով իսկ որոշում կկայացնի։ Կարա լինի ռուսական, կարա լինի ամերիկյան դիզայնի, կարա լինի ֆրանսիական, կորեական։ Մենք զուգահեռի մեր աշխատանքային խումբը տանում է հիմա ուսումնասիրություններ թե ռուսականի, թե ամերիկյանի եւ առաջիկայում կորեայի եւ ֆրանսիական դիզայնի ռեակտորների հնարավոր ընտրության շուրջ։ Մոտ ապագայում երբ եք նախատեսում, որ հնարավոր է Հայաստանում այսպես նոր ռեակտորի ինչ-որ այսպես գործընթաց սկսի առաջիկա ծրագրերի, 1 տարի կամ 2 տարի, կա այդպես ժամկետ։ Մենք մի ժամկետ ունենք, ատոմակայանը մինչև 26 թվականն է շահագործվում, այսինքն դա շահագործման ժամկետի երկարացում պետք է ունենան 26 թվականից եւս 10 տարով 36, հիմա նախաձեռնել ենք կառավարության որոշում շահագործման ժամկետի երկարացման երկրորդ փուլի համար եւ մենք նախատեսում ենք նոր ատոմակայանի որպես շահագործող կազմակերպում, դա մեր ցանկությունն է, որ ունենանք փոխարենող հզորություն, այսինքն այս կայանի շահագործման ժամկետի ավարտին, դա մոտավոր նախնականով նշեցի 36 թվականն է, կարա ինչ-ինչ հանգամանքներով նաև երկարացվի եւս մի քանի տարով, դա մոտավոր 36-ից 40 թվականներն է, որ արդեն իսկ այդ ժամանակ պատրաստ լինի նոր ատոմականը, եթե նմանատիպ որոշում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից կընդունվի։ Բավականին ասեմ, դա ինքը իրանով մեծ նախագիծ է, պետության համար շատ կարևոր, տնտեսության համար նաև ռազմավարական նշանակություն ունի, իր մեջ պարունակում է ատոմակայանի նոր կառուցման, նաև ինչու՞ չէ, ես կուզենամ նաև սոցիալական խնդիր է, ատոմակայանում աշխատում են շուրջ 1600 մասնագետներ եւ իրոք եզակի պետություններն են, որ ունեն իրենք կարողանում են իրենց կայանը շահագործել։ Ես դեզ ասեմ, որ մենք ունենք բավականին որակյալ, լավ ու պատրաստված մասնագետներ, որոնք պահանջված են ոչ միայն Հայաստանում, նաև արտերկրում։ Մեր աշխատողները շատերը աշխատում են թե ռուսական կայաններում, թե եվրոպական կայաններում, ընդ որում զբաղվում են ղեկավար պաշտոններ, այսինքն են փորձը գիտելիքները, որոնք իրենք ձեռք են բերել Հայաստանում տարիների ընթացքում, թույլ է տալիս իրենց աշխատել առաջատար